Եղվարդի մանկապարտեզում օրերս արձանագրված թունավորման դեպքից հետո հայտնի է դարձել, որ երեխաները կաթնաշոր և թթվասեր են կերել։ Սպառողների իրավունքների պաշտպանին զարմացնում է այն փաստը, թե ինչու իրավասու մարմինները չեն հայտարարել նաև այլ մթերքների օգտագործման մասին։ Ոստիկանության և լրագրողական հետաքննության արդյունքում պարզվում է, որ երեխաները կերել են նաև նրբերշիկ 4 օր։ Ոչ առողջապահության նախարարությունը, ոչ ընդամենը անվտանգության պետական ծառայությունը այս մասին ոչ մի բան չեն ասում։ Այն որ ծածկադմփոց է տեղի ունենում, ես ասում եմ պարզ։ Առողջապահության նախարարի 2013 թվականի հրամանով մանկապարտեզների սննդակարգում երշիկեղեն նարգելված է։ Առողջապահության նախարարը բացառում է ծածկադմփոցը։ Թունավորման դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, իսկ դա խոսում է այն մասին, որ պատկան մարմինների համապատասխան ուսումնասիրությունից հետո խնդիրը լիարժեք կպարզաբանվի։ Այս պահին հայտնի է, որ երեխաների մոտ դիզինտերիա է ախտորոշվել, հիվանդություն, որը կարող է փոխանցվել կեղտոտ ձեռքերի միջոցով։ Դիզինտերիա հիվանդությունը սա ոչ միայն սննդամթերքի խնդիրն է, այլ նաև պարզ գիգիենայի խնդիր է և բոլորի և ծնողներին, եթե դուք ինձ հարց եք տալի որպես ծնող, առաջերտին կոչ եմ անում երեխաների ձեռքերից սկսած մինչև անձնական հիգիենայի բոլոր հնարավոր միջոցառումները իրականացնել։ Սա է դիզինտերիայի հիմնական ուրեմն կանխարգելումը։ Թե ինչ ճանապարհով են փոքրիկները դիզինտերիայով հիվանդացել, կպարզվի համապատասխան հետազոտությունից հետո։ Թունավորված երեխաների մեծ մասն արդեն բավարար վիճակում դուրս է գրվել հիվանդանոցից։ Լուիզա Սուքյասյան, Աննա Գրիգորյան, ժամը լրատվական։